калі я рахав на пастаки хертуковим цовен, я він ставлю на діла на доці. Хто ти? Для мене ніхто. Історія, яка була 42 роки назад. Все. Бала! Бала! Он дебил. У него ненормальные мозги. Он хочет сделать больно. Подонок большой. Я тебе говорила, он подонок. Он мразь. Это бижвацка. Լևոն, խնդրում եմ մի հուզվի։ Իհարկե, մենք ափսոսում ենք, որ չենք կարող հայհոյել եթերում։ Դու այնքան ուժեղ ես, որ դու չես չարացել, իսկ դա շատ կարևոր բան է։ Ես ամեն ինչի իրակ, անկապ սերիալային չի եսի։ Այս ինձ մի հատ ցենց խաչ քաշի, ու մոռացի այդ ամեն ինչը։ Քույնն ապետ, քույն։ Իսաբաց լուսամուտներ, այսօր, Pan Armenian TV-ի եթերում։